Պաշտպանի գրասենյակից տեղեկացնում են, որ իրենք քննարկել են Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից հայտնեցին, որ իրենք քննարկել են քննչական կոմիտեի հետ, միջոցներ են ձեռնարկել իրենց միջամտության արդյունքում, մեզ հիմա թույլ կտան, որ մենք մտնենք ներս։ Բայց ինչու թույլ չեն Ուրեմն կներեք, այ հիմա գանք դրան, տենց բան չկա։ Այսինքն, եթե ես արդեն բանը հասնում եմ նրան, որ ես պետքա զանգեմ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, մի ժամ էլ անցնի, որ նոր մտնեմ ներս, պետությունը շատ լուրջ խնդիր ունի ու շատ լուրջ մտածելու բան ունի։ Քննչականից խոսնակը փոխանցում է Տիկին Մարտիրոսյանը։ Հաստաբանը հայտնեց, որ Մեր մտնելու համար պետք է այսքան մի ժամ պտտվեինք, մարդու իրավունքները հազանգ կատարենք, որ նոր կարողանանք մտնենք մեր պաշտպանյալների մոտ։ Ալո։ տեսնենք բացի։ Ալո։ Այդ օրինակ ինչ պիտի անեին իրենք, երեխաներին փորձեին ցուցմունք կորզել կամ ճնշեին։ Իհարկե կարող էին։ Ես արդեն պատկերացնում եմ ինչ կարային անել։ Գալիս է 18 տարեկան երեխան, տեսնում է իրան բերել, իր պաշտպանը չկա։ Հենց սկսենք այդ պահից, բա ոնց։ Բարև ձեզ, այո, մենք Հա, կբացենք։ այս դուռը ինչի՞ չեք բացում։ Ներողություն ինչի եք Ես փակել դուռը։ փաստաբան եմ։ Վարդուհի Էլբակյան։ Ես չաղ եմ, չեմ կարա ներս մտնեմ։ Ներողություն ինչն է խնդիրը։ Փակել դուռը։ Ինչի։ Ինչ հանգամանքով։ Բայ ձեր